Jun, ինչո, կոպչերը շող, ուղ, Պետրոսյանների ընտանիքում վերածնունդ է կյանքի նոր էջ, որն իմաստավորվել է մանկան ճիչով, ապրելու նոր հույսով ու նպատակներով։ 100% շուրա եկել իմ կյանքը, անընդհատ, ես մի հատ չեմ թողում, որ մի հատ լացի ձենը դուրս գա, անմիջապես կող կանգնած եմ, ուրիշ ձևա փոխվել ու միշտ ասում եմ, ես չեմ պատկերացնում, սա ես եմ, ոնց որ հիմի ջահել կյանքի նման տենց սկսել եմ, ոնց ես նոր ամուսնանում, նոր երեխա ունենում, այդ այս ձևի ես հիմա իրան սենց սրտանց, չգիտեմ, ոնց որ սենց բաց եմ սիրտս դնեմ մեջը, այդ այս ձևի է, գիշերները հեն ամուսին սկասի, են ոսկի չեմ էլ քնում, հենց մի հատ թխկոս գալիս է, անմիջապես կող նստած եմ լինում, սիրում եմ, գրկում եմ, սենց թոշի սխմում եմ։ Օրեն առաջ լույս աշխարհ եկած փոքրիկը Սամվել Պետրոսյանն է, 44-օրյա պատերազմում զոհված եղբոր, Սամվելի անվանակիցը, շարունակությունն ու Պետրոսյանների վերագտած երջանկությունը։ Տունս դատարկվել էր, բայց ես երեխու ծնվելը, որ հիմա ծնվել է, ես սկզբից չէի ուզում, բայց հիմա բոլոր են ինձ կորցրած այդ հազարավոր ծնողներին, ուզում եմ ասեմ, որ ունեցեք երեխա, որովհետև ապրելու իմաստ գտնեք ու ուրախություն գտնեք, մխիթարություն գտնեք։ Այն ցավը, մռմուռը, որ ունեցել են բոլոր են ծնողները, որ կորցրել են, թող լսեն ու իմանան, որ այդ երեխեն ուրախություն, լույս, հույս, չգիտեմ, վաղվա օրվա ապրելու իմաստ է բերում կյանքի մեջ։ Սամվելս մնում է իր տեղում, բայց որ փոքրիկը մտել է տան, շունչ է բերել, մեծ ուրախություն է բերել, դա հաստատ մեծ շրջադարձ է եղել մեր տան մեջը։ Ճիշտ է, Սամվելի շատ նմանություններ կա, բայց Սամվելին չենք փնտրելու, ուղղակի անդրել ենք Սամվել, հա, որ Սամվելի սաունը միշտ հիշվի։ Տիկին Թամարան անկեղծանում է, ռազմաճակատում որդուն կորցնելուց հետո ինքն ու ամուսինը նորից երեխա ունենալու մասին երբեք չեն մտածել։ Ավելին, մեծ ցանկության դեպքում նույնիսկ առողջական բազում խնդիրներով պայմանավորված հղիության մասին խոսք լինել անգամ չէր կարող։ Սակայն 2.5 տարի անց հերթական վիրահատության նպատակով բուժ հետազոտություն անցնելիս պարզվել էր, որ երեխայի է սպասում։ Գնացի, որ բժշկին ասեմ, որ ուզում եմ ընդհատեմ, ասացի, ես շատ վատ եմ լինում, մի շաբաթ է լրիվ թուլացել էի, արդյոք Սմբատվեթը չթողեց, հույլ չտվեց, ասեց, մարդիկ էկոներ են անում, չի լինում, այդքան չարչարվում են, քո մոտը բնական ճանապարհով, էսի Աստծո տվածը, ես քեզ 3 օր ժամանակ եմ տալի, գնա լավ մտածի։ Երկար մտածելուց հետո ամուսինները որոշեցին, որ փոքրիկը պետք է լույս աշխարհ գա։ Բուժանձնակազմի հսկողության տակ ուղիղ 9 ամիս Տիկին Թամարան հաղթահարել է հղիության հետ կապված մի շարք բարդություններ, անցել դժվարին փուլերով, բայց ասում է, ոչ մի վարկյան չի հանձնվել, ամեն կերպ պայքարել է իր և փոքրիկի կյանքի համար, վերջնարդյունքը լիովին առողջ ծնված Սամվելն է։ 3 կիլո 420 գրամ ծնվել, 50 բոյը, առողջ, ոչ մի թերություն, հենց ծնվելա, անմիջապես տվել են ինձ։ Ծնվելուց է, սպիտակ սիրուն բալիկ ծնվելա, սենց հպարտորեն կարամ ասեմ, ով էլ որ երեխա չունի, թող չմտածի էլի, որ ասենք այդ լավ չի, թող բերեն, իրանք էլ ուրախանան, ես ոնց որ ես եմ զգում է ջերմությունը, իրանք էլ կզգան։ Եվ ոնց որ ես, որ չեմ ուզեցել, բայց իմ կյանքում մեծ փոփոխություն ա տվել, հաստատ իրանց կյանքում մեծ փոփոխություն կտա։ Պետրոսյանների վերքը դեռ թարմ է, բայց նորածնի ծնողները շեշտում են, իրենց ավակ Սամվելի անկատար մնացած երազանքները կրտսեր Սամվելը պետք է ի կատարածի, դաստիարակվի նույն կարևոր արժեքներով։ Աստվածապաշտ թողը լինի, երկրորդն էլ կուզենան, որ լինի հայրենասեր, չնայած այդ երկուսը իր հետ միասին են, եթե եղար Աստծուն պաշտող, կլինես հայրենասեր, կլինես ընկերասեր, կլինես մարդ, ես այդ կուզենամ իրա մեջ տեսնել։ Սամվել Պետրոսյանը 44-օրյա պատերազմի օրերին իր ստորաբաժանման մյուս տղաների հետ միասին տեղափոխվել էր Իշխանաձոր։ Ընտանիքի անդամներին տեղյակ չէր պահել, որ որևէ մեկը չանհանգստանա։ Այդ նույն ժամանակ Սամվելի մայրը հիվանդանոցում էր և պետք է վիրահատվեր։ Վիրահատության ժամանակ էլ, որ ոչ մի դեղորայքը չէր ազդում իր վրա, ասում էին, «Սենց բա մենք չենք տեսել էլի, ի՞նչ է եղել, ինչի է սենց լարված»։ Ասում էի, տղաս ծառայության մեջ է, ասում էի, չգիտեմ, բայց շատ անհանգիստ եմ։ Դու մի ասա, իմ տղան արդեն Իշխանաձորում է, այդ թևքը, ոնց որ ին վիրահատության ժամն ու իր այդ զոհվելու ժամը լրիվ համընկել էր։
Սամվելը աննահանջ կռվել է մինչև հոկտեմբերի 19-ը, խիզախորեն կատարելով առաջադրված բոլոր մարտական խնդիրները, ընկել է հակառակորդի գնդակից։ Ավելի մեծ սեր չկա, քան այն սերը, որ մեկ իր կյանք կտնի իր ընկերոջ հարազատի բարեկամի համար։ Այդ սերը իր մեջ կար ընկերոջ հանդեպ, հայրենիքի հանդեպ, ու ես դրա համար 20 տարի ապրենքը, բայց անիմաստ չի ապրել։ Այդ 20 տարվա մեջ այնքան բան արել, որ շատերը իրենց 100 տարվա մեջ, 50 տարվա կամ ավելի շատ չեն ապրի։ Ես մի կողմից հպարտ եմ, որ այդպես ուժեղ տղա եմ ունեցել, որովհետև հայրենիքի համար ա գնացել, ինքը իր անկերների կողքն ա եղել, երբեք ես թեկուս ինքը ծառայության ընթացքում էլ չլներ, ինքը ստեղ տանելներ կգնար, առանց մեզ ինչ-որ տեղյակ պահելու, ինքը տես տղա եղել։ Տարիներ անց ծնողների պես փոքրիկ Սամվելն էլ կհպարտանա ավակ եղբորով ու նրա մասին կպատմի բոլորին։ Մինչև այդ Պետրոսյանների տան կողքով անցնողներին պուրակն է հուշելու։ Այստեղ ապրել է հավերժ զինվոր Սամվել Պետրոսյանը։ Խաղաղությունն էլ է մեր երկրին, ու ամեն ինչ անենք, որ խաղաղությունն ապահովվի, այդ երեխեքը մեծանա, ոչ թե կռվի, պատերազմի, ասենք, այտենց անհանգիստ վիճակում, այլ լինի խաղաղության Աստծո օրհնությունը լինի մեր երկրի, մեր երեխեքի վրա։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։